Simavore, Հովհաննես Գաբրիել. Գիտեք, միշտ ես մի հատ ֆենոմենալ բան կա, վերջերս ենք պարզել, այդ առաջի շարքի տոմսերը գնելու հետ կապված։ Ուրեմն հենց բացվում է տոմսերի վաճառքը, հա, միանգամից առաջին շարքն են առնում, միանգամից, ես 10 րոպեմ շնչում տանում եմ, վերջ։ Հետո նորմալ էր, մուներ մյուս տեղերն է սկսում ծակծկվել, առնել։ Ես ճիշտ ասած հետևում նստածներին էլ եմ հասկանում վերջի տեղերում, որտեվ դե իրանք մտածում են, «Ա դե լավ է, նույն բանն է խոսալ էլի»։ Ինչ կարիք կա այդքան ավել փողտան գանք, նույն բանը չի։ Բայց ես ուզում եմ ձեզ հիասթափեցնել, սիրելիներս, ասելով, որ ոչ, նույն բանը չի, որովհետև այս ներկայացումից սկսած, sold out-ից, ես որոշել եմ, որ առաջին շարքի նստած հանդիսատեսին հենց ներկայացման սկզբից իջնեմ ու պաչեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Օ, տեսեք ում եմ տեսնում, չէի նկատել, ողջույն, ողջույն, Հաջիս ծափահարություններ Ստեփան Փարթամյան, ես անկեղծ չեմ հրավիրել, ինքը եկել է, շատ շնորհակալ, բայց տեսակ դեմքը, ինչպես թե պաչես, Հաջիս, ապսոս դուք հետևում եք է նստած, միշտ ես պահին չեք տեսնում իրան ձեզ, աղբեր ջան, ենյան գնա, ինչ պաչել, ես կնգաս հետ նստած եմ, յանի որ կնգա հետ չլներ, նորմալ էր, էլի որ պաչվեր։ Չէ, գիտեք, ես միշտ մտածում եմ այսպիսի մի բան, ասեմ, ինչն է ֆենոմենը ի վերջո, մարդը ուզում է հենց առաջին շարքում նստի, հա։ Օրինակ, տեսեք, առաջին շարք, վառ օրինակ, առել են չեն եկել տեղերը, տեսնում եք։ Ես ասում եմ, ինչ, բայց գալու են, բայց առել են, չէ, կարևորը հետա։ Պատկերացնում եք, բոլորը առնեին չգային, ինչ։ Ահա որ բան կներ, չէ։ Ուրեմն ես մտածում եմ, ի՞նչն է պատճառը, հա, որ առաջին շարք են հենց ուզում։ Դե մտածում եմ, մարդ կա երևի ուզում է, որ ոտերը չկպնի են դեմի տախտակին, հա, դիմացի հաթորների, որտեղ մենակ առաջին շարքում է, որ ազատ է, չէ, ոտքերն, այ ո՞նց եք դրել դուք օրինակ։ Հա, առաջին շարք, տոմս արե մարդը, ուզի սենս կնստի, ուզի սենս կնստի, ուզի սենս կնստի։ Եթե շատ դուրը գա, վերջում կարա դաժե այսենց ծապտա։ Կամ ասենք, մտածում եմ, երևի մարդիկ կան, առաջինն են ուզում նստեն, առաջին շարքում, ամենաառաջինը լսեն կատակները, հա, ու առաջինը ծիծաղեն։ Ու տենց լինում է, չէ, որ ասենք, գնաց կատակը, ամբողջ դահլիճը ծիծաղում է, առաջին շարքից ֆռում է, դավոլնի նայում է հետ, յանի լավն էր։ Էդ գիտեք, երբ էի լսել։ Նոր, շատ հետաքրքիր են նաև խանգարողները, հա, դահլիճից։ Ես արդեն բավականաչափ շատ մեծ թվով ներկայացումներ եմ խաղացել, ինքներդ գիտեք, ու հասցրել եմ այդ ընթացքում ծանոթանալ տարբեր հանդիսատեսի տարբեր տեսակների հետ։ Օրինակ, խանգարող տեսակ կա, որ ինքը էլի դեմերն է նստում, ու ամեն կատակից հետո ֆռում կողքինին բարձր ասում է՝ «Տոշնի ասեմ»։ Ու ես լսում եմ, լսում շեղվում եմ, «Տոշնի ասեմ»։ Ու կա կրկնակի խանգարող տեսակ, որ «Տոշնի ասում», ֆռումը մի հատ է քեզ, «Տոշնի ես ասեմ»։ Դրանց ավելի ահավոր կարար լիներ մեկ էլ «Տոշնի ասեմ», «Տոշնի ես ասեմ», «Ժողովուր տոշնի չի ասում»։ Ու ամբողջ դալիճը, «Հա, տոշնի ասում»։ Չգիտեմ, կա էլի խանգարող, որ ինձ չի խանգարում, իրա ընկերոջը, ընկերոջն է խանգարում, ինքը եկել մի անգամ տեսել է ներկայացումը, նայել է, հավանել է, հիմա ընկերոջն է բերել, այ օր ու արև չի տալի, հանգիս, նա յարը, նա ինչ անելու ես, լայ, նայ, լսի, լսիստե, լսի, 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 լ Այո, ամբողջ դալիճը ծիծաղեց, նստեց ձայնը, մեկ ինքը ու մի հատ էլ իրա վրա նորից։ Կա ծիծաղացող տեսակ է, որ կողքի նստածին վնասում է, ընկերոջը ասենք, ծիծաղում է։ Նոր հանգստանում է սիրտը առաջ։ Կա ծիծաղացող սալյուտ, ես սալյուտ եմ անվանում, էր, կես թվում այս է բրր բացվելու է, ու երբեք չես հասկանում, դա ով է, կինը, թե լպիրջ տղայա, ով է, շատ հետաքրքիր ծիծաղացողներ կան, որ չես ջոկում, ծիծաղում է, թե հազում, հիմնականում տարիքով ձյաձերն են, էլում, մի օր խաղում էի, հիշում եմ, տիկնիկային թատրոնում էի խաղում այդ ժամանակ,
Էլի այդ արչեվի դիմացի շարքերում նստած, արա մինչև ներկայացման վերջնից հազացի ծաղախարի։ Հենց է չհասկացա, ներկայացումն է դուր է գալիս, թե գիշերը բացակնել սառել է դենց։ Իսկ ամենասարսափելին, որ ինձ հանդիպել է, ուրեմն մի հատ այսպիսի ծիծաղացող մարդ էր, մի անգամ ա եղել այդ եզակի էկզեմպլյարն էր, հա, այս հենց երդվում եմ։ Դեմեն օրս շեղվում եմ, մոռանում եմ տեքստերս, չեմ կարողանում կենտրոնանալ։ Այ ասում եմ, Աստված ջան, երբ հասա խոդ ընգնելու, քշի գնա հանգիստ խաղամ, արա։ Այ, բայց մեկը ամենահետաքրքիր ծիծաղացող տեսակը այն անշարժ ձյաձերն են, որ կոտորվում ա, մեռնում ա ծիծաղից, քրքրում ա, բայց ծպտուն դուրս չի գալի, էլ։ Մուսոր մարշուտքով տուն գնալուց էլի։ Չէ, Ժորժ ջան, իրականում ոնց ուզում եք ծիծաղեք, որովհետև դրա համար ենք հավաքվել, չէ՞։ Կարևորը, որ բարձր տրամադրություն ունենաք, ես ձեզ բարձր տրամադրություն եմ մաղթում, ևս մեկ անգամ։ Սարսափելի անկերներ, 30-ից հետո շատ բաներ ա փոխվում։ Օրինակ, վերաբերմունքը դեպի եղանակը փոխվում ա շատ, տեսեք, եղանակ, հասարակ բան, չէ, օրինակ, երբ որ դու ջահել ես 20 տարեկան, քեզ հետաքրքիր չի ինչ եղանակը, հա, դու սա, արևլնի, անձրև, քամի, փոթորիկ, հրաբուխ, լավա, լավա, վատա, հետա, դու դուս ես գալի մի հատ թրթրիկ սարոշկով գնում ես ընդառաջ եղանակին, հա, 30-ից հետո, տնից դուս գալուց մի հատ նայում ես եղանակը, ինչ ա տալի, որ նենց հագնում ես, հանգարս չմրսես, այսինքն չմրսեսնես, 30-ից հետո մրսեսնելն ա գալի, 20 տարեկանում ա մրսելը, 30-ից հետո մրսեցնել, հետո շարժումներն են մի տեսակ դանդաղում, հա, համաձայն չեք ինձ հետ, օրինակ մի բան ընկավ, երիտասարդ տարկում, գրիչը ընկավ, հոպ վերցնում են, մի վարկյան էլի, հիմա որ գրիչը ընկնում ա, բա, նախ սկսում ա մի հատ դիալոգ անշունչ առարկայի հետ, ասում ես, արա թե դու խինգար է, այ աղբեր ջան, ու անկեղծ սպասում ես պատասխանի, է, հետո սենց տշելով, բերում ես մի հատ հարմար տեղ, որ բռնվելու տեղ լինի, կամ մոտավորապես, եթե չես գտնում, տենց մի բան սենց ծնգիցդ բռնում, ապորա ես տալի, իշտում ես, օրը այս անտերն է մեծացել, խանգարում ա, ես անտերը, ես փորի հետ եմ, թե չէ, հա, ուրեր, ուրեր, ու ինչն ա ամենահետաքրքիրը, վերջի պահին են, որ արդեն պտի ասնես գրիչին, տարիքի հետ մի հատ ձեն ա ընգնում մեջդ, վերջի պահին ասում ես, բույ, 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 արա ինչ բույ, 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 այ ընկեր ջան, ընդամենը գրիչը ձեր տան հատակից ես վերցնում, ծովի հատակից չես վերցնում, էդ ինչ բույ, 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 արասիս, էդ ձեները մենակ դրա ժամանակ չէ, տարբեր բաների ժամանակ ձեներ են ընգնում, հա, ասենք հորանջելուց, ջայլները ոնց են հորանջում, վերջ, արա տարիքի հետ դառնում ա, ոնց որ ավտոբուս աստանով կանի, արա, կանգարում, ու հետաքրքիրը որն ա, բացի այդ ամեն ինչը մի հատ էլ բառ ա ավելանում վերջում, բառ ես ասում, առաջ չկար, տարիքի հետ որ, չգիտեմ, ինչ չգիտես, եղբայր, այդ առաջ ոնց որ լավ է գիտեիր, մոռացար, այդ հորանջելը շատ հետաքրքիր բան ա միջազ, հորանջում ես շրջապատումով կա, հորանջում ա, չէ, այն այկ, օրինակ դուք նորմալ նստած եք, չէ, հիմա հորանջում եմ, այկ, սկսեց արդեն, լավ-լավ թարգեք, ամոթ ա, այմար, մի տեղ էլ ասեք գնացել էինք Հովհաննես Դավթյանի ներկայացմանը, մի բոլ հորանջեցինք, կիմանան ձանձրալի անցել։
ու ամենահետաքրքիր բաներից մեկն էլ, որ ես հայտնաբերել եմ 30-ից հետո, այդ գիտեք որն է, որ մինչև 30 տարեկան, երբ որ մարդուց տարիք ես հարցնում, ասում ես, քանի տարեկան ես, 30-ից հետո ասում ես, որ թիվ ես, ու հասկանում ես, որ մեծացել ես այն ժամանակ, երբ որ հետդ հանդիպման եկած աղջկան ասում ես, որ թիվ ես, ասում ես, 2003, այ աղջիկ ջան, դու Nissan Tida չես, ինչ 2003? Վերջերս մի քանի տարի առաջ նորից ինչ-որ պանիկա բռնեց իմ մոտ այդ թեմայով, այս կողքս անդադ ծակում էր, հա, ասում եմ, աղիներն է, աղիքն է, հաստ աղիքն է, մի բան կար, ասում եմ, մի բան չլնի վատ, վայ, ու արդեն խորացել եմ, ես պիտի գնամ բժշկի, լարված գրաֆիկով էլ աշխատում էի, մեկը հարմարացրեցի, արանքը ճղեցի, գնացի, հերթագրվեցի, մի խոսքով մտա, բարձրացրեց, բարձրացրեց, բաներ կասի, բժիշկ ջան, ասեց, հովանես ջան, հանգիստ եղեք, հնարավոր է գազել, չէ, ասի, ինչ գազ, ես չգիտեմ, ուրեմն, ընդ ինչ-որ բան, ես եմ իրան, է, համոզում ինքնաբժիշկը, դե ասեց, պիտի նայենք, հա, ասի, մի հատ նայեք, էլի ասի, չէ, ասեց, տենց չէ, ասեց, պիտի մտնենք ներս նայենք, հա, ասի, մտնենք ներս նայենք, խնդիր չկա, ես գիտեմ ներսի սենյակը նկատի ունի, չէ, ասեց, Հովանես ջան, ճիշտ չհասկացաք, պիտի մտնենք ներս ու նայենք, արա, ասի, այդ կտրվածքով, չէ, ասեց, առանց կտրվածքի, ուղակի, տենց, ասեց, ասի, բժիշկ ջան, ասի, ուղղակի մի հատ հարց է ինձ տանջում, բաբրածս, ասես, չէ, ջան, ես այդ դեպքը չի, բժշկություն է, բան, համ էլ տես կոնֆիդենցիալությունը պահում ենք, ոչ մեկ չի իմանա, ու իսկապես ոչ մեկի չեն ասել, գիտեք, մինչև հիմա, եթե հնարավոր է դուք էլ, էլի, ստեղ ընդեղ շատ բան ինֆորմացիա է, մի խոսքով լավ ասեցի, բժիշկ ջան, ասի, վաղը կգամ, էլի, ասի, գոնե մի օր էլ ավել մաքուր ապրեմ, էլի բան է, հասկանում եք, չէ, ասեց, այսօրվա գործը վաղվա չի կարելի թողել, Հովանես, գործը ասում դրան, հասկանում եք, ինչ է իմ համար կարմիր խնձորի նման բան, ա իր համար գործ է կոչվում, դե ասի լավ, ինչ ասեմ, գնանք ներս, հենց տեղային ինչ-որ անեստեզիա թմրեցում բան, ման, հենց այդ գործիք շլանգ էր ինչ-որ, հենց շլանգը մցրին, որ օպ, արս խառնվեցի իրար, ա հիմի ուզում եմ գորգորամ, ձենամ, հետո ասում եմ, որա կարող է սխալ հասկանան, ինչ գորգորամ, ես լարված, ձգված, պարկած եմ, կողքի վրա, ասես, թույլ պահեք, թույլ պահեք. Մի խոսքով, ես ասում եմ, երբ պիտի վերջանա, վարկյաններն եմ հաշվում, էր, օպեները չէ, վարկյան առաջ վերջանա այդ դժողքը, մեկ էլ սենց ձգվեց, նա այս դեմքի սենց հայց, հը, ոնց է, նորմալ է, դե ասի, որ ասեմ ես իմ ինչ է, ասենք մի տղամարդ էլ դու ես, էլի, դու լներ իմ տեղը, քո համար ոնց կլներ մտածում, բան, այդ հազիվ էդ հարցնել ցրեցի, մի 20 վայրկյան չանցես նորից, հը, Հովանես ջան, լավ ա, ասի, վայ, ընտիր, ընտիր, սենց լավը չեր եղե ասի, գազան, յո, մանյակ արա, գիտեք ես ամենաշատ ինչից եմ նյարդայնանում ու նեղվում, այդ դարավոր հերթերից, այդ հիվանդանոցների, չէ, նենց չի, որ ես չեմ սիրում հերթ կանգնել կամ կարգա պահճեմ, ես շատ հանգիստ պացիենտ եմ, ամեն ինչի մեջ տեղավորվող, հասկացող, ես նեղվում եմ այդ մարդկանց հայացքներից, հա, հիմնականում, որ ճանաչում են ու նայում են այդ քչփչոց, աչի ջան, այլե, ոչմա սատանացակատությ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  որ հասկանան ինչի խնդիր ունես, ու են անտաշները, էլի անտաշները մեջները, աղջի ջան, բարձր բոլորի ուշադրությունը գրավում, են Հովանես դարսանը չի, են էլ ուրա, ուրա, սկորի սիրենաները լնի էտ հիվանդանոցը, հենա, աղջի հենա, սեքսապատալոգի դրան դեմը կայնածա, հրը լավ, էլի բա կարելի է, ու դու գետին ես մտնում, առաս, ամաչում եմ, բան, խայտարակ եմ ընում, հետո ասում եմ, հլը մի ռոպե, բայց ինչ կա ամաչելու, հա, որ դերասանես իրանք չունես, հա, բժիշկի ծառայություններից օգտվել, նորմալ էլի, այդ ինչքան կոմպլեքսավորված ենք մենք, ընկերներ, համաձայնեք թե չէ, որ մենք կոմպլեքսավորված ազգ ենք, հա, սարսափելի, ու ես մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ,
Հլը նա էլի կոմպլեքսների պատճառով ինչեր կարող է եղած լինեն, ինչեր կարող է տուժած լինեն։ Օրինակ ի՞նչ է նշանակում կոմպլեքսավորվեցի, այդ մասնագիտությունը չընտրեցի, բայց սիրում էր է, կարար դենց մեծ մարդ դառնան, ասենք պատկերացնեք ինչքան հանճարներ, տաղանդավոր մարդիկ, լեգենդներ կորցրած կլինեն, կլինի աշխարհը այդ կոմպլեքսների պատճառով, հա։ Օրինակ պատկերացնեք Պագանինի հերը քյարթուլներ, չթող էր երեխեն գնա ջութակի, ասենք իմ երեխեն նրա ջութը բացարված է եղբեր, ու վերջ չենք ունենում Պագանինի, հլը Պագանինի, հլը հիշեք, հա։ Ու հերը քյարթու հլը խորացի, բացարված է, իմ տղեն չի գնա ջութակը նվագի, սաղթաղով խայտարակ տանադատա։ Գնացող եկողը գակայնի երեխ ուսասի միատ տնրըն, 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 վերջ, ու չեր լինում Պագանինի, հասկանում եք։ Ընդհանրապես ամբողջ աշխարհի կոմպլեքսները կոմպլեկտով տվածա մեր ազգին, հա։ Ես չգիտեմ մի հատ ուրիշ ազգ, ժողովուրդ, որ, ասենք, ընկերոջ տունը զուգարան մտնելուց դուրը բաց են թողում լվացվելուց, հա, որ տեսնեն մենակ լվացվում է, ուրիշ բան չի անում։ Այդ գիտեք ինչ մեծ կոմպլեքս է, ասենք որ ուրիշ բան աներ, ինչ զուգարան էլ չէ, բայց նայեք, որ ես միայն այդ շատ մեծ կո, կամ նույն զուգարանը ասենք մտնում է, նստում է, հա, ասենք ենթադրենք, մեկը գալի լուսա անջատում է, լինում են, չէ՞, տենց դեպքեր, բոլորիս հետ էլ եղել են երևի։ Արա, ամաչում է ձեն հանի, կոմպլեքսավորվում է, հասկանում եք, ձեն չի հանում, մթի մեջ նստում է։ Ինքը գերադասում է այդ մթի մեջ, խարխափելով, մխտրվելով, մի կերպ եզրափակի իր գործողությունները, բայց մի հատ ամաչում է ասի, «Աու, այստեղ մարդ կա»։ Չէ, չէ, ինքը տենց մի կերպ բան, մի կերպ տենց դուսա գալի, դուս բան, տենց ամփոփելով բան դուսա գալի, այդտեղ մի հատ ավելի մեծ խայտարակություն է սպասում։ Այդ տանտիկինը, «Վայ, ոյ ջան, դու ներս ներ, ցավը տունեմ, չգիտեի կդերես»։ Ես գիտեմ զուգանում մարդ չկա լուսան ջան, բայց ինչի՞ ես ասում, մի հատ ասա այբալա ջան, որ դու զուգարան ես, նստեր»։ Մի հատ էլ տես գեդինը մտնում, ասում ես, «Ոչինչ, ոչինչ, ինչ է ոչինչ, էր այդ դիվիլը, սվիտրի թևերը տեսել ես դրա, ոչինչ, ոչինչ»։ Ես ինչ թանգացումներ ա, մամա ջան, նկատել եք, որ ամեն ինչն ա թանգացել, ընկերներ, հա, ամեն ինչը, այ երբ որ լուցկին էլ թանգացավ, որը 30 տարի անփոփոխ էր պահում գինը, ես այդտեղ հասկացա, որ վերջ, սա վերջն ա, այլ պրծում չկա, ամեն ինչ, առաջ որ հեչ բան չերելում, ասում ենք դե լավ ձվածեղ կուտենք, հիմա ամենաթանկ հաճույքն ա դարել ձվածեղը, որտեվ ձուն թանգացրին, ձետը թանգացրին, գազը թանգացրին, առը քեզ ձվածեղ, առաջ ձու էինք առնում, տանում էինք տուն, կլպում էինք, հիմա ձու առար դու ես կլպվում, փոխվել ա ամեն ինչ, հասկանում եք։ Ես հիշում եմ 10,000 դրամով մտնում էիր խանութ, երկու հատ են մեծ դեղին ցելոֆաններով մթերք առած գնում էիր տուն, հիմա 10,000 դրամ տալիս ես, ինչ ես առնում, ճիշտ է, երկու հատ դեղին մեծ ցելոֆան, վերջ։ Ռե երկու ամիս գազը չի թանգանում, ուրախանում ենք, մինչև ուրախանում ենք, վռում տենում ենք, բենզինը թանգացավ։ Ես չեմ հասկանում, մի բան այս երկրում չի էժանանալու, մենակ թանգանումը, մի բան կա, որ էժանանա։ Այո, կա, ասեմ ինչն ա, ինչը դու ծախում ես, հա, լուրջ, չեք նկատել, ինչ ծախ, օրինակ եթե մեքենան տանում ես մոյկա, անձրև ա գալի, չէ, կա տենց ճշմարտություն, վարորդներ, գիտեք, այ նույն ձևի հենց ուզում ես տունը ծախես, դառնում ա ջրի գին, ախպեր ջան, վերջ, կոպեկներով ծախում ես, շուտ գնաս ուրիշ տուն առնես, մինչև գնում ես առնես, թանգանում ա, այդ ինչ ա, ես չեմ հասկանում։ Բրոկերներին, որ դիմում ես, նկատել եք ինչ են ասում միանգամից, ապե ծախում ես թե առնում, գիտեք ինչի ա այդ հարցը, որ եթե ասես առնում եմ, ասի շատ ա թանգացել, հմի ցավը տանեմ շատ, ասում ես ծախում եմ, վայ, ջրի գին ա դարե, որս չենք ծախում, ախպեր, շան մսի գին, ես չեմ հասկանում ամեն ինչը ոնց կարելի ա տենց որ թանգանա, օրինակ ինչ լոգիկայով ա թանգացել կոշիկի ռաժոկը, կարա՞ք ինձ բացատրեք, ինչի ա թանգացել, որտև կոշիկն ա թանգացել, բա կոշիկը ինչի ա թանգացել, որտև կաշին ա թանգացել, արա բա կաշին խի ա թանգացել, կոկորդիլոսներն են թանգացել, ես չեմ հասկանում, մտնում ես խանութ, ասենք մի հատ ձեթ ես առնում, մի շիշ սաղ աշխատավարձը տալի, դու ես գալիս, սենց որ գնա շուտով ձեթը թավայի մեջ պիպետկով ենք կաթացնելու,
Հա, կստացի, պիպետքեն ինչի է թանգացել, ընկերներ։ Այ քեզ բան։ Միակ բանը, որ ստաբիլ էր պահում իր գինը այս երկրում, գոնե տաքսուգիններ, մինիմալը 600, հիշում եք։ Հիմա էդ էլ է, հա, ասեմ, ինչ է վարդապետի խազը, ասես, խփում ես մեկ-մեկ 800, 1000, 1002, անձրևագալի դառնում է 1005, կարկու տալնում 1008, ձունագալի 202, ձունը հալում է, էլի իշնում է 1008, կարկուտի գնին։ Տատին գնում է թոշակը ստանա, նստում է տաքսի, դն թոշակը ստանում, հետա գալի, սաղ թոշակը տալիս է, տաքսիստին գնում է տուն, հա։ Հետո էլ ասում են, թոշակները նորմալ է, ցածր չի։ Թոշակները ցածր չի, մայրիկ ջան, տաքսու գներն ա բարձացել, հեսա կկարգավորենք այդ հարցը, ստից, այնքան որ այդ պահին տատին բաց թողի գրկից, ինքը գնա իր գործերով։ Վերջի ժամանակներում մի հատ դեպք եղավ իմ հետ, ինձ թվաց գրիլն էլ ա թանգացել, գրիլ գիտեք այդ պտտվող հավերը։ Գործից գնում էի տուն, ուշ ժամ էր, հոգնած ու ահա որ սոված եմ, որ ուշքս գնում այդ փողոցով անցած գրիլները տեսա, ասի մի հատ վերցնեմ, տանեմ տուն, էլի կանգնեցի այդ աշխատող կնոջ, ասի ինչ արժի, ինչքան ասեցի, ասես 25000, օրոսի գժվել եք դուք, արա երկու ամիս գրիլ չկիրանք, մեկին 10 թրավ գներ, ի՞նչ եք դուք խոսում, ասեցի ի՞նչ գրիլ ընկեր։ Բարձվեց մարմնավաճառը, ուղղակի գիշերվա ժամ էր, սառել էր, եկե ապարատի կողքներ կանգնեմ, որ տաքանա։ Կսառես, բա ի՞նչ կանես, 25000-ով քեզով ատանողը, հա էլ սառելու ես, դուք պետք է դեմքը տեսնեիք։ Գիտեք ինչ տեսք ուներ, ի խոսքով մի գրիլի գին պտի ասեր ինքը, էլի մաքսիմուս, 25000, դուք հասկանում եք, իրանք էլ են բարձացել, որը բավջե բարոյականություն չի մնացել, ես չեմ հասկանում։ Այ ինչ լավ կլներ, ընկերներ, ամեն ինչ էժանանար, հա, լեկեք պատկերացնենք, թանգանալու փոխարեն էժանանար, առավոտիչներ բակ տեսներ, iPhone բերող ավտոնա եկել, iPhone 15-երը ջերի գնով տալիս է, iPhone, լավ iPhone, գորմա, մտնիր խանութ, շուկա, ամեն ինչ գնալով էժանանար, այդտեղ էլ հակառակը ներվայնանար, արա ասես չեմ հասկանում, օրը 50 դրամ նույն ապրանքը էժանացնում, եկ արա զենց ուր կհասնի, լավ կլներ էլի, բայց մյուս կողմից էլ նայում եմ, ասում եմ, չէ ախր, տենց էլ կյանքը կեժանանար է մի տեսակ, մենք չենք սիրում, չէ էժան բան, հլ եկեք խոստովանենք, մենք տենց սիրում ենք թանգը, հլ պրիզնատի պրիզմայից եկեք մոտենանք, էլի, հա, արա մեզ էժան բան չի սազում, ախպեր ջան, թանգը լի, ու շատ լնի, ագահ ենք մենք, էլի շատ, շատ, աղպերը սերեք, իրեք յաշիկ ծիրան վեգալա, արա իրեք յաշիկ, ուր վերցրիր, այք ու յուրդը չպլի, դու տատտ եք ապրում իրար հետ, տատին չիր կսարքի, բրաց, արա տատին չիրա տեղով, ինչ չիր, ինչ ես գրուզի տանում էդ կնգան, չէ, բայց շատ, իրեք յաշիկ, հլ ծիրանը մի կոմ, բա որ ավտո են արվում, 5-6 հատ ունենում, 7 հատ, 8 հատ, ինքը դալալ չի է, բայց 6 հատ ավտո ունիմ, կնիկ, հլը բենվեի բալնիքը կից կաշեմ են վոլվոն, հանեմ Նիսանի կողը կայնսնեմ, որ առավոտը Մերսեդեսով գնամ գործի, արո է տիչը, ավտո շուկայա ես չեմ հասկանում, կից հլը բենվեի բալնիքը կնիկ, նա գիտեք ինչ ասում վերևից, որ բենվեի կյանք, արա դրանից է մի քանի հատ ունեն, հասկանում եք, կամ ասենք նստած են ռեստորանում, ձեր քյաբաբը քանի հատ բերեմ մատուցողին։ Քուրս դե 4 հոգի ենք, մի 20 հատ բեր էլի ցավը։ 20 հատ եղավ, 10 րոպեից կբերեմ, այն 80 հատ խինկալիի հետ կբերեմ մի անգամ։ Հա, հա, օրո, օգա, հասկանում եք։ Այս վերջերս տղեկից մեկը ասում է, «Հովո ջան, ասում եք, քո ներկայացման տոնսերից չզում, դաս գանք»։ Նա ասի, «Հա, խնդիր չկա, քանի հատ է, պետք է զեն լավ տեղերից դու էլի մի 10 հատ»։ Արես նեղ մաջալին, առանց խղճի խայտ զգալու 60000-ի տոմս ա ուզում, հասկանում եք, ասի 10 հոգում ես բերու, ասես դե դու կջոգենք էլի, վերցնում ա որ հետո ջոգի, 2 տարի առաջ էր, ասեցի մի հատ նստեմ ավտոբուս, վաղուց 10 տարուց ավել կլներ չէի օգտվել հասարակական տրանսպորտից, բացի մետրոից, ասի նստեմ ավտոբուս, բան նստեցի, նստեցի, այսինքն կանգնեցի, նստելու տեղ չկար, ուտենցի կես րոպե էր անցել հազիվ, արդեն փոշմանել էին, որ բաց թողեքի ինձ, բան, ուզում եմ փախնեմ, էլ ձև չկա, որտեղ հենց մտա հետևից լցվում են, բան, ուտենց բրդում են առաջ, լամբադայի պես տադան տադան տան տադան տարան տադան տան, ասում եմ մի հրեք, ընկեր ջան, մի հրեք, հետո տենում եմ իրան էլ են հրում, այսենց խառը հրոցի, արա այդ ինչ, գիտեք ինչ էր, վայ, մի սարսափելի բան, ոնց որ լավ պրոդյուսեր ունեցող վատ երգչուհի լինեի, անկախ իմ կամքից հա առաջ էի գնում։ Ու դες շունչս կտրվում ա ու հա վերցնում ա, չի հասկանում, որ բեզ ռազմեր չի էտ անտերը, անընդհատ, ու
Փագումա որ գնա չի փագվում դուռը։ Նորից մեկ է մի հատ կնի։ Ինչ ես թս հա թս հերիքա թս թսաս։ Քաշի ուշացանք, բայց ո՞նց քշի։ Այն վերջի դրան մոտի հաստ դուբլյոնկով ձյաձի դուբլյոնկի ծերը մնացելա դրան տակ։ Փագումա չի փագվում։ Մի հատ է ֆրումա, յան ինքը մեղ չունի։ Ժողովրդի վրա մուննաթով գորում է։ Հրճացիկ դի։ Հրճացիկ, յան։ Իմիջայլոս նկատել եք, որ ավտոբուսների մեջ ասում են առաջացեք, մարշուտների մեջ խտացեք։ Որտեղ ընդեղ էլ ուր առաջանաս, տեղ չկա։ Ընդեղ արդեն պտի խտանաս իրար մեջ։ Ամենահավորը գիտեք որն է, որ այդ խտացման գործընթացի ընթացքում դու դրան մոտի կանգնածն ես լինում, որ ամեն ինչնովի հետ իջնում ես, ամեն բարձացողի հետ բարձան։ Գժանոց։ Լրիվ շվեցար ես դիրքով, ես ձերը հետև է, որ բացես դուրը, ես էլ որ փողը փոխանցես։ Շնորհակալություն, ստացեք վարպետ, մերսի, ձեր մանրը, խնդրեմ տիկին, համեցեք միսիե, շխկ, վարպետ, կարող ենք գնալ։ Ու կողքից նայում են նստպարությունը, ոնց որ դեմի նստած տատին, հեսա վալսի ես հրավիրելու, այդպես։ Ու այդ ամեն ինչի մեջ դու անթադ լարված ես ելնում, որ այդ բացել փագելուց ուսդ հանկարծ չքսվի, այն յուղոտ երկաթին չյուղոտվի, այդ էլ մի դարդ է։ Ամենաահավորն եմ ասում, որ այդ վիճակում շունչդ մեկի շնչի հետ միաձուլված, կիլկիի նման շպրոտի, այնց քիփ շարված, ոտը սենց վերև էս մեկը, գիտեք ինչի, որ մեկը ոտը դնի տակը այդ տեղը, այտենց այդքան քիփ գնում ես, եկել մեկը վերջից ասում ես Ստեփանիշն է, հլ դրա նագլիությանը նայ, արա, հլ ի՞նչ ա ուզում, իշնի, դուք հասկանում եք կյանքի անարդարությունը, դու այսենց վիճակում չես ուզում իջնես, ինքը առոք փառոք նստած ուզում է իջնի։ Ուսեց սաղին բրդելով դու սա գալի, որ ուզում ես մի հատ հետևից թարս տաս վզակոթին, մեկա չի ջոգելու ովեր, այնքան մարդ կա։ Իջնում ասում ես դե լավ, ամեն ինչին պետք չի վատով նայել, ոչինչ, իջավ հեսա մի քիչ գոնե մի հոգու տեղ կազատվի, շնչելուտ օդքը կստեղծվի, հա, կարանք մի փոքր շարժ, ի՞նչ ես խոսում։ Իջնում ա Նիհար ձյաձը, բարձանում ա չաղ ծյոցը, վեշերը ձեռը, վայ, ասեք կայնի մի հատ, ասեք կայնի, ասեք կայնի, գնա, չեմ ասում կանգնի, գնա։ Ոյ, անի շատ տեղ կա իրա համար մի հատ, տղա ջան, ես մի անգլես վեշերը, Մի հատ էլ ես։ Գոլիսա։ Հասկացաք, չեմ բաբաց ծյոցաներից են, յուղոտ, շուտ քրտնող։ Այ, ապրեք այսյան, մերսի։ Նստում ա ու դմ փագում ա լուսամուտը այդ շոկ կրակին, որտե մտածում ա կպչի վզին, էլի, կսարասնի, քրտնած ինքը, այ մոր քուր ջան, ախր դուր ես փագում այդ լուսամուտը, այ ցավը տանեմ, դուսը պլյուս 45 ա, ներսը պլյուս 76, էլ չեմ ասում, որ ես դեմքիս հենված մարդն էլ չի ջոգել, որ կնքվելուց հետո ընդամենը 3 օր չեն լողանում, ոչ թե ամբողջ կյանքը։